կան հայրիկներ, որ իրենց աղջիկներին ուսերին են նստեցնում։ Համբուրում են նրանց թաթիկներն ու տոտիկները, թողնում են անել ինչ ուզում են, չեն հոգնում անընդհատ ասել՝ դու ամենագեղեցիկն ես, դու ամենախելացին ես, դու իմ կյանքի կենտրոնն ես, եւ չեն խնայում նրանց համար իրենց սերն ու ջերմությունը։ Երբեմն նայում եմ այդպիսի աղջիկներին ու մտածում, նրանք ախր մեծանալու են ու չափազանց անհարմար մարդիկ դառնան։ Նրանք չեն աղերսելու սեր, չեն համակերպվելու սառը վերաբերմունքի հետ, չեն ընդունելու անտարբերությունը իբրև նորմա, չեն բավարարվելու ուշադրությամբ կշռանքներով։ Եվ գիտեք ինչ, ես իսկապես հույս ունեմ, որ նրանք հենց այդպիսինն էլ մեծանալու են, որովհետև հայրիկը, որ ամեն օր իր դստերը ցույց է տալիս, որ նա արժանի է սիրո եւ հարգանքի, սահմանում է նրա համար անուղղակիորեն այն նվազագույն նշաձողը, որից պակասին նա պարզապես չի համաձայնելու։ Ու հա, ես կարծում եմ, լավագույն նվերը, որ հայրը կարող է տալ դստերը, այն գիտակցումն է, որ ինքը ունի սիրված լինելու իրավունք ծնված օրից եւ երբեք չպետք է փորձի վաստակել սեր։